Հարցերի համար հերթագրում։ Արծիկ Մինասյան համեցեք։ Արոն Պողոսյան, հարցը առաջին, օրակարգային առաջին հարցն է վերաբերում ՕՊԵԿ-ի վարկային միջոցների ներգրավմանը։ Ձեր հիմնավորման մեջ նշված է, որ այն 2023 թվականի պետական բյուջեի մասներով սահմանված պակասուրդի ֆինանսավորմանն է ուղված, ոչ թե ապագայում, այլ այս թվականը, որ ավարտվում է։ Արդյոք դա նշանակում է, որ այս հարցը նախապես հնարավոր չէր կազմակերպել այնպես, որ ավելի վաղ ընդունվեր, թե չէ։ Երկրորդը, այս նույն պատետի շրջանակներում, սակայն նշված չեն, ներկայացված չեն կոնկրետ ծրագրեր, թե ինչ ֆինանսավորման պետք է ուղված լինի, որովհետև ընդհանուր ուղղվածություն է նշված, հանրային ներդրումների կառավարում, էներգարդյունաբերության խթանում, մթնոլորտային օդի պահպանություն, շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատում, հակակոռուպցիոն, սոցիալական աջակցություն և այլ, բայց պատետում բացակայում են կոնկրետ ուղղվածության այս ուղղություններով ներդրումների ծավալները։ Ունեք արդյոք այդպես պատետում ներկայացնել։ Շնորհակալություն հարցերի համար, պարոն Մինասյան, ձեր առաջին հարցի պատասխանն այն է, որ նախագծի առնչությամբ առաջարկությունների ներկայացման ժամկետը լրացած չի եղել դեկտեմբերի 5-ի դրությամբ, և հետևաբար չէր կարող ներառվել դեկտեմբերի 5-ից գումարվող հերթական նիստերի օրակարգում, բայց ըստ էության այնպես չէ, որ այս համաձայնագրի նախագիծը ուշ է քննարկվում, որովհետև մենք հերթական նիստերից անմիջապես հետո առաջարկում ենք այս հարցը քննարկել, և սա բոլորովին բյուջեում ընթացիկ իրացվելության խնդիրներ չի առաջացնում, եթե ճիշտ հասկացա ձեր հարցի ենթատեքստը, որովհետև այդ հոսքերը կառավարվում են ըստ պլանավորված ժամանակացույցի։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցադրմանը, առաջարկում եմ դրան անդրադառնալ արդեն նախագծի քննարկման ձևաչափում, մանրամասն։ Իհարկե փաթեթին կծված են նաև որոշ տեղեկատվական նյութեր, բայց եթե կլինեն հարցեր, նախագծի զեկուցողը կպատասխանի բոլոր այդ հարցերին։ Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, առաջին հարցի նպատակը հետևյալն էր, այսինքն եթե մենք 2023 թվականի միայն դեկտեմբերի 12-ին պետք է քննարկենք այդ թվականի բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման աղբյուրը, հա՞, տվյալ դեպքում վարկային ռեսուրսը, որքանով էր տրամաբանական 23 թվականի բյուջեի նախագծի ներկայացման ժամանակ, սա կանխատեսվում էր, չէ՞, նշանակում է ինչ-որ քայլեր արդեն պետք է արված լինեին, բայց մենք ստացվում է, գալիս տարին ավարտվում է, նոր այդ տարվա բյուջեի պակասուրդի ֆինանսավորման համաձայնագիրն ենք ստորագրում, վավերացնում։ Եվ երկրորդը, քանի որ ամբողջականության հետ է կապված հարց, այսինքն հարցի քննարկման առումով որպես փաթեթ, մենք պետք է ունենանք ձեռքներից տակ, որ ըստ էության հարցի քննարկման ժամանակ արդեն այդ փաթեթից հարցադրումներ անենք։ Հիմա դուք ասում եք, այդ փաթեթի ամբողջականության մասին միայն քննարկենք ըստ էության հարցի քննարկման ժամանակ, որը կարծում եմ արդյունավետ լուծում չէ, եթե չունեք ինֆորմացիա այլ բանը։ Պարոն Մինասյան, ձեր առաջին հարցի արձագանքի մեջ կարծում եմ պատասխանն արդեն իսկ կա որոշակիորեն, այո, ընթացակարգերը ենթադրում այս համաձայնագրի նախապատրաստումը, և այդ ընթացակարգերը սահմանված կարգով անցել են, որը նույնպես ժամանակ է ենթադրում, բայց և համաձայնագրի գումարը, և քննարկման պահը այնպիսին չեն, որ դա բյուջեում ընթացիկ իրացվելության խնդիրներ է առաջացնում, այսինքն դա ի սկզբանե նախատեսված է եղել, ինչ խոսք, հնարավորության դեպքում, ընդ որում դա միայն մեզանից չէ կախված, այլ նաև գործընկեր կողմից, ցանկալի է ավելի շուտ, բայց կրկին այս դեպքում նույնպես ուշ չէ, որովհետև որևէ ընթացիկ խնդիրներ չեն գեներացվում։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցադրման վերաբերած ձեր արձագանքին, փաթեթը պատրաստված է դրան ներկայացվող պահանջներին համապատասխան, ընդ որում բոլոր գերատեսչական եզրակացություններով հանդերձ, ընդունման հիմնավորմամբ, նպատակահարմարության հիմնավորմամբ հանդերձ, բայց եթե այդուհանդերձ դուք ունեք հարցեր, որոնց պատասխանները չեք գտնում կից ներկայացված նյութերում, խնդրեմ հարակի զեկուցողը, հիմնական զեկուցողը կպատասխանի ձեր հարցերին։ Գերամ Մանուկյան։